արթնացեք, Աստծո ժողովուրդ, արթնացի մաս, արթնացի, ժամանակն է, կանգ առ քո զբաղմունքից, կանգ առ քո հոգսերից ու գործերից, կանգ առ։ Միգուցե այսօր վերջին գիշերն է, հարազատ, բայց այսօր Սուրբ Հոգին դեռ քո իմ սրտի դուռը թակում է։ Բաց, ներս գամ ես, տես, քո վիրավորված փրկիչն եմ ես, որ քո համար իմ կյանքն եմ տվել։ Ով ամբողջ աշխարհ, կանգ առ ու լսի Տիրոջ ձայնը, երկինք ստեղծողը քո հետ խոսում է, երկինքի ձայնը ուղիղ քո համար է, վաղը ուշ կլինի, մերժի սատանայի առաջարկը և լսի ձայնը Քրիստոսի, Աստծու խոսքը սրի պես է, լուսավորում է, ազատագրում է, Աստծու խոսքը հավիտյան նույնն է, նա զորավոր է ամեն դարերի մեջ իրեն գալողների համար, նա պատրաստ է լսելու քո կանչը։ Ձեր մեղքերը կրկնագին կարմրին պես են, ես գետնի ձյունի պես ճերմակ կլինեմ։ Տիրոջ կամքը չի մեկը կորսվի, անգամ մեկը կորսվի, նա այդպիսի կամք չունի, քո փրկիչը սիրում է։